Բարև ձեզ։ Հայկական հեռուստատեսությունը 65 տարեկան է։ Իսկ դա նշանակում է, որ մեր հեռուստատեսությունում ուղիղ 65 անգամ նախապատրաստվել է ամանորի տոնական հանդես, ու ասեմ ձեզ, որ դրանք ինչ-որ իմաստով իրար շատ նման են եղել, բայց միաժամանակ նաև շատ տարբեր, որովհետև նախ տարբեր ռեժիսորական ձեռագրեր են ունեցել, հետո ժամանակներն են փոխվել։ 60-ականների զարթոնքի տարիներ, Բրեժնևյան լճացման տարիներ, 80-ականների ազգային զարթոնք, 88-ի երկրաշարժ, ցուրտ ու մութ տարիներ, պատերազմի ու հարաբերական խաղաղության տարիներ, տարբեր են եղել եւ յուրաքանչյուր տարին իր կնիքն է թողել այդ տարվա տարեմուտի հանդեսի վրա։ Այսօր ուզում ենք մի քիչ հիշել, թե այդ հանդեսները ինչպես էին նախապատրաստվում եւ իհարկե մի քիչ պատառիկներ պիտի ցուցադրենք։ Մեր արխիվի հյուրասրահում բնական է հյուրեր ունենք եւ շքեղ հյուրեր։ Քնարիկ Փիլոսյան եւ Հրանտ Մովսիսյան, բարի եկեք։ Բարև ձեզ, Մարատ։ Մի քիչ պիտի հիշենք մեր անցյալի տարիները հեռուստատեսության, որովհետեւ պիտի հիշենք, թե ամանորի հանդեսները ինչպես էին պատրաստվում, ինչ էր լինում։ Դուք ակունքներում կանգնած մարդիկ եք եւ հրաշալի գիտեք այդ ամեն ինչը, որովհետեւ նաեւ ինքներդ եք արել։ Ես այսպիսի մի տպավորություն ունեմ, առհասարակ այնպես էր, որ ամբողջ տարվա մեջ հեռուստատեսության բոլոր հաղորդումների ամենակարևոր հաղորդումը ամանորի տոնական հանդեսներ, դա այդպես է։ Այո։ Սկսում էինք նոր տարին 4 ամիս առաջ, մինչև նոր տարվա 4 ամիս տևում էր սեպտեմբերին փաստորեն սկսվում էր նախապատրաստական սցենարը, սկսվում էր նկարիչի գործը, հետո որոշվում էր խմբագիրներով երաժշտական մասը։ Այսինքն թիմն էր ձևավորվում։ Ես մի հատ ամբողջ թիմը, որովհետև բացի երաժշտությունից կային հյուրեր, որը անպայման էր։ Մարդը պիտի ընտրեր, թե հյուրերը ովքեր են լինելու։ Բացի չէ, դա անպայման հյուրեր կային։ Անպայման հյուրեր, օրինակ անպայման պետք է լիներ մի, ասենք, աշխատանքի հերոս, ասենք թե մի ուսուցիչ պիտի լիներ, անպայման պետք է տարբեր մեր հանրապետության մոտիկ մյուս հանրապետություններից հյուրերը շատ մեծ դեր էին կատարում ընդհանրապես նոր տարվա այդ ագանյոկների, նոր տարվա հաղորդումների մեջ։ Հանդեսը կազմված էր երաժշտական մասից եւ հյուրերի խոսքերից։ Դրանք իհարկե մեծամասնությամբ հրանտ մշակութային մարդիկ էին, չէ, մտավորականներ, երաժիշտներ, այո, ամենալավագույնները։ Այս տոնական օրը մեր հեռուստադիտողներին ցանկանում եմ ավելի ջերմ, ավելի մեծ հայրենասիրություն։ Շնորհավոր ձեր նոր տարին, եղբայրներ եւ սիրել եւ զավակներ։ Ուզում եմ իմ նոր տարվա շնորհավորանքներն ուղղել իմ ժողովրդին, ցանկանալով երջանկություն, ստեղծագործական նորանոր հաջողություններ։ Ցանկանում եմ ձեզ ձեր ընտանիքներին Ագանյոկների լավ լինելը, շքեղ, փառահեղ ագանյոկներ Շատ սիրում եմ, որ ագանյոկ ես ասում, որովհետև ընդունված բառը դա է, բոլոր ագանյոկ էին ասում։ Չնայած հիմա բոլորս տարեմուտի հանդես ենք ասում, բայց մեր արխիվի պարագայում ագանյոկ կներեք, որ ռուսերեն է։ Որոնք իհարկե փառահեղ հանդեսներ էին իրենցից ներկայացնում, ինչու, որովհետև ներգրավում էին տարվա հանրապետության լավագույնից լավագույն մասնակիցները։ Դրանք լինեին միջազգային մրցույթի դափնեկիրներ, իշխաննշանակիրներ, չգիտեմ,
երաժիշտները եսի նկատի ունեմ, այո։ Եվ կատարող երաժիշտներ եւ երգիչ երաժիշտներ եւ կոլեկտիվներ, չէր բացառում կոլեկտիվների ներկայությունը։ Ես ինչու ասացի ուզում եմ ավելացնել, որ Ագանյոկի լավ ներկայանալիք լինելը պայմանավորված էր նաեւ երաժշտական խմբագրության բազմազան բազմաոճ, բազմաժանր լինելուց։ Մտավորականներից նույն Ֆրանսիայից օրինակ Ռոզի Արմենին են հաճախ հրավիրել, որպեսզի մասնակցի նոր տարվա հանդեսներին։ Մեր հարևան Սփյուռքահայց էլ Մարտին Գյորգասը, Կիկապիցեն, Նանա Բրեգվաձեն, Ռուսաստանից գնչուներ էին գալի, գնչուական անսամբլը, ժամանակի էստրադային լավագույն աստղերը, Կարակլայիչը։ Ենթադրում եմ, որ ուրախ էր անցնում օրինակ Արեմուտի հանդեսը։ Շատ հզոր երաժիշտներ էին գալիս Մարատ, Աբրազցովայից, Ռաստրապովիչից, Վիշնևսկայից, Օստրախներից բռնած այն նման երաժիշտներ են եկել մեր Տարեմուտի հանդեսներին։ Արնոյ չեմ ասում, Արնո Բաբաջանյան, նաև ներկա եղել Արամ Խաչատրյանը։ Ես շատ ցավում եմ, որ դրանք հաճախ ուղիղ եթերում են եղել։ Այո։ Եվ ինչ որ բաներ էլ իհարկե տեսագրվել են, ցավոք չեն պահպանվել, քիչ բաներ են պահպանվել։ Մեր այդ պահպանված տեսագրություններից գոնե մի քանի բան հիմա փորձենք մեր հեռուստայտողներին ցուցադրել։ Ритмы наступающего дня, мелькающие кадры, алая диверсия огня, военные эскадры. Ёлочки, сосёночки, зелёные, колючие, воронежи, девчоночки, весёлые, певучие. Стоп, назад! Делаем так. Раз, два. Делаем. Раз, два. Старый Новый год! Старый Новый год! Старый Новый год! Բացի երաժշտական խմբագրությունից, իհարկե մեծ գործեր անում բեմադրական մասը, նկարիչները, օպերատորները, հեռուստատեսում ուներ մի ուժ։ Ամենակարևորը, ինչը նշանակում նոր տարվա գիշեր։ Բոլորը հայ ժողովուրդը սիրում է դիմավորել էկրանի մոտ։ Եթե մի րոպե էլ ուշանայր, դա խայտառակություն է։ Ընդ որում այդ սերը հայ ժողովրդի սկսվեց 1956-ից, որովհետև 56 թվականի դեկտեմբերի 31-ին, երբ դեռ հեռուստատեսությունը նոր էր, փորձնական եթերներ ընդամենը եղել, ամենօրյա եթերներ չկային, բայց 31-ի երեկոյան ուղիղ եթերում մեծ հանդես եղավ ամանորի եւ Թաթիկ Սարյանն էր վարում, լավագույն դերասան, ուղիղ եւ իհարկե չի պահպանվել լավագույն դերասաններ Մոնիկա Պողոսյանը արեց որպես սցենարիստ։ Ցավոք իհարկե չեն պահպանվել դրանք։ Ափսոս։ Բայց դու իրավացի ես։ Սպիտակ էր որտեղ այդ ժամանակ։ Այո, բայց դու իրավացի ես, որ այդ 1956-ից սկսած ես, որ ասում եմ 65 տարի, մեր հեռուստադիտողները 31-ի երեկոն անցկացնում են արդեն էկրանների առաջ։ Այո, եւ սա ավանդույթ է։ Ya no estás más a mi lado, corazón. En el alma solo tengo soledad. Իրա ձևս այսպես էր։ Մենք պատրաստում էինք դեկորը, հետո գալիս էր Ստեփան Կարպիչը, տենց ասենք, նախագահան, հեռուստատեսյան, մի հատ ամեն ինչ են նայում, մեր նստում էր կողքը, դու բացատրում էիր, նկարում էիր, հետո կադար ինքը մի հատ նայում էր, ասում էր, դե սկսեք նկարելը, ու ամենահետաքրքիրը դա չի, որ վերջում մենք պետքա ամսի 20
5 դեկտեմբեր 26 անպայման պետքա ուրեմն ցեկայի, չգիտեմ հիմա ոնց է կոչում, կենտկոմը Կենտրոնական կոմիտե։ գան ու ընդունեն մեզանից այդ Այսինքն իրենք ծրագիրը։ էլ պիտի գային Այո, դիտել։ այո։ Իրանք գալիս Ոնց որ գլավլիտներ ընդունում հա։ ցանկացած տեքստ, նրանք է գալիս ընդունում էին նման հաղորդումները։ Մենք սպասում ենք ինչ կասեն։ Ինչ էին ասում, այս տարեք ստեղ այդ բառը մի քիչ հանեք, ամենակարևորը իրանց այդ գլավլիտներ եւ հետո մոնտաժվում էր, պետք է հասցնենք մինչեւ 26-ը մոնտաժեինք եւ արդեն սպասում էին եթերին։ Ինչ է նշանակում եթեր։ Այն ժամանակ դե շատ հետաքրքիր բան կար, որ պետքա բեմադրիչը, ռեժիսորը ներկա լիներ երբ եթերին։ Մենք գիշերով բարձանում էինք, Այսինքն դեկտեմբերի Այո, 30-ի ժամանակ ռեժիսորը պիտի բարձրանա անպայման։ դու պետքա նայեր, որ այդ կասետը դրված լինի, տեղը դրված լիներ, գայիր Որևէ դու քո ձեռքով պիտի ստուգեի ամեն ինչը դու ներկա լինեիր։ Ու մենք մի քանի գիշերներ նոր տարվա անցկացրել ենք ստեղ։ Սովետական մարդիկ նոր տարվա տոնը դիմավորում են պայծառ հույսերով։ Գիտես, ամենակարևորը նա էր ով էր խոսում եւ ումից հետո ինչ երգ պետքա գներ կամ ինչ կատարում պետքա գներ, ինչ լուրջ խոսք էր, մաղթանք էր եւ հասկանում ենք, որ այստեղ պետքա դասական գնա, այստեղ պետքա էստրադային գնա։ Մենք ունեինք այդ ոնց որ ասած բաժանումները, սցենարը Ժամանակը մի նոր ակոս է բացում մեր պատմության մեջ եւ մենք մեծ ուրախություններով եւ բազմաթիվ սպասելիքներով մուտք ենք գործում դեպի նոր 1986 թվականը։ Իսկ տարեմուտի հանդեսը քանիսին էր սկսվում եթերում։ Եթերում նայած տարբեր ձևերի Ինչպես էր կառուցվում։ Կար կառուցվածք, որ 1 ժամ միջև 12-ը կամ ժամ ու կես։ Եվ հետո գնում էր մնացած երկար մասը։ Այսինքն ժամը 10-ի կողմերը լուրերից 10-ի լուրերից հետո այո սկսվում էր տարեմուտի հանդեսը։ Շրջանը հիշենք։ Կար ասենք վրեմյա հասկացողությունը իրանց լուրերը։ Դի հարմարեցնեինք։ Պետք է հարմարեցնեինք ժամերով ու րոպեներով, որ ռուսական հեռուստատեսությունը այն ժամանակ չունեին ալիք ռուսական հեռուստատեսության, որը մենք կարող էինք փոխեինք։ Դա մեր հեռուստատեսությունը վեցնում էր եւ դնում էր մեր ծրագրի մեջ։ Բայց ես հիշում եմ, որ անպայման ժամը 12-ից առաջ քանի մոտենում էր, հետո ժամացույցներ հայտում, այդ դրանից առաջ Նարաշլեպչյանին եմ ես հիշում։ Անպայման Նարաշլեպչյանը էր։ Իհարկե։ Եվ նոր տարին սկսվում էր այն Նարաշլեպչյանի շնորհավորանքից հետո։ Այո, շատ ճիշտ եք հիշում։ Թանկագին բարեկամներ, մոտենում է նոր տարին 1986 թվականը։ Ուզում եմ հիշեմ ռեժիսորներին, որը Արմեն Ավետիսյանն է արել է Արայիկ Ահարոնյանը, հետո արել է Սուրեն Ռշտունին, որը շատ երկար տարիներ արել, Սուրիկը 90-ականներից սկսեց Սուրեն Ռշտունին անել։ Մինչև երկար տարիներ նա աշխատել։ նվիրյալ էր։ Այո։ Նվիրյալ էր ու ափսոս որ չկա մեր հետ չի, որովհետև
Սուրան սիրում էր հեռուստատեսությունը, հավասար ոնց որ կսիրեր իր ընտանիքը։ Դե իր տունն էր, հեռուստատեսությունը իր տունն էր եւ ամանորի հանդեսներ, այո, շատ 10 տարուց ավելի ինքն էր անում եւ Խոստիկյանի հետ, Աշոտ Ղազարյանի հետ շատ ժամանակի Երեցյանի Աշոտ Ղազարյանը, Մայիս Կարագոզյանի հետ, այո։ Դե մեր սիրված դերասանները առհասարակ տարեմուտի հանդեսների ամենաուրախ, շքեղ մասնակիցներն էին, որ ուրախացնում էին։ Այդ հումորներից ինչ որ ֆրազներ էին հիշում, ժողովրդի մեջ մնում։ Մինչև օրս ժողովրդի մեջ կա մնացած այդ սկեչներից, որովհետև թևավոր խոսքեր, շատ սրամիտ լավ սկեչներ եղան եւ դերասանները մեր բոլոր լավագույն արտիստները բոլորը մասնակցում էին եւ իհարկե մնացել են հիշողությունների մեջ այդ սկեչներից, եկեք այդ սկեչներից էլի մի քանի հատված ցուցադրենք մեր հերոսայի Իհարկե, մեծ սիրով։ Հանսաչիման, ես էլ քեզ հարցում եմ, ինչ ես տանում։ Դեմ սաբելուկ, հաստատուղ ունես։ Ոչ, բավար ոչ, ուր ես գնում։ Հանսաչիման։ Ինչպես դու հայտնվես իր Ամերիկայում։ Ոնց է չեմ անում ստեղ։ Եկել եմ շնտայի համար, այսինքն նոր տարի հաղորդման համար կադրեր եմ ընտրում։ Դերկաշի։ Չապա ճանաչի։ Ով չապա ճանաչի, դու հասկանում ես ինչ ես ասում։ Դեսետ չեմ, շրջան, դեսետ չեմ։ Այո։ Շուտես։ Սարկիսիկներ, մի հատ պրավատ, չես տան հայր։ Կտամ։ Точно Սարկիսիչյան։ Ես խորա։ Չեմ ասում ներս կաշի ես, մեմ խորա։ Սաչիստ, բարբարոս, ատերան տիրական, ես գնում եմ, ես էլ չեմ դիվանում, ես գնում եմ ինձ կցեմ Սևանալիճը։ Գնա, մի հալալ ծուկ են կուտում գնային էլ հարամի։ Դեզի, թաշկինակս։ Որը։ Որը, ծաղկավոր, այն թաշկինակ, որ ես նվերեցի քեզ այն նվիրական օրը։ Մայրիկի նվիրական։ Դրա թաշկինակի կտու արաստեչի։ Դրա դրա ժամանակ չգնա, դու չգիտես։ Դու ինչ ասի, ես էլ ասի, չեմ կարա հիմա գամ Հայաստանից հյուրուն եմ։ Մալադեց։ Ինչ ասի? Մալադեց։ Շարվեց։ Շարվեց։ Տոտոցի գիտես ինչ որ։ Ոյ վխոտ դարեն, վերջու աղջիկ։ Նոր տարվա հանդեսներին մեծ մասնակցություն էին ունենում նաև ժողովրդական երգիչները։ Ժողովրդական ժանրը շատ սիրված մարդիկ, բնականաբար Օֆելիա Համբարձումյան, Հովհաննես Բադալյան, Ռուբեն Մաթևոսյան, երիտասարդներ, Ռաֆի Հովհաննիսյան։ Անցնում են կյանքիս ջահելով Hey մեզ կանչող Հայաստան, անուշ տանջող Հայաստան, կարադան կամ կյանքելված, դու մեր չեկնախ մեր կարոտած հայրենիք, հայրենիք։ Արանեմ էլենեմ, արանեմ էլենեմ, արանեմ էլենեմ անագյաս։ Ու ինձ դարդի պայծար սիրնայն, որ երկներ ուսում գարնան։
երաժշտական խմբագրությունում Մարատ գոյություն ուներ մի ժանր, մի տեսակ, որով զբաղվում էր մեր հմուտ մասնագետներից մեկը Դալյան Վարդապետյան, ինքնագործնեության ժանր կար, որին շատ ուշադիր անդրադարձ էր լինում։ Նրանք փառատոներ էին կազմակերպում, մրցույթներ էին կազմակերպում, գտնում էին այդ հիշում ես Հրանտ, դրանցից լավագույններին, որոնք գրեթե տարեմուտի հանդեսներին պիտի իրենք մասնակցեին։ Այո, դա պարտադիր էր։ Սիրողական։ Այո, սիրողական։ Դա պարտադիր էր։ Եվ պատկերացրեք, որ պրոֆեսիոնալ կատարողներից համարյա թե հետ չէին մնում։ Սա էլ ինչ որ ձևով կապում էր ժողովրդին էկրանի հետ։ Հատուկ երգեր կային, որը պահում էին որպես պրեմիերա գրում էին կոմպոզիտորները նոր տարվա համար։ Ու կար ուրիշ մի բան, որ մենք նկարում էինք շատ երաժշտական կտորները շատ էր նկարում։ Այն ինչ որ չէր մտնում նոր տարվա ծրագրի մեջ, մենք հավաքում էինք համերգներ ամսի 1-ի, 2-ի, մինչև 13-ը լրացնում էինք։ Հատուկ նկարած էին նոր տարվա հանդեսի համար։ Ուզեմ հիշենք, որ տարեմուտի հանդեսների ժամանակ պարտադիր մասնակցում էին նաև մեծ կոլեկտիվները։ Ես նկատի ունեմ սիմֆոնիկ նվագախումբը հատուկ համար էր կատարում։ Մեր էստրադային սիմֆոնիկը անպայման պիտի լիներ, մեծ նվագախմբերը Օհան Դուրյանի գլխավորությամբ պիտի անպայման լինեին, տարբեր տարիների մասնակցում էին իրենք։ Եվ քանի որ այդ բոլոր կոլեկտիվները մտնում էին երաժշտական խմբագրության մեջ Մարատ, դարձյալ երաժշտական խմբագրությունը ներկայացնում էր նրանց լավագույն համարները։ Բնականաբար, եթե սիմֆոնիկ ռադիոպետկոմի նվագախմբերը, այո, նաև հանրապետության լավագույն խմբեր էին մասնակցում։ Այո, օրինակ Կոմիտասի քարյակներ հաճախ մասնակցում, եղել է տարիներ, որ մի խոսքով ես ասեցի, չէ, երաժշտական դաշտի, այո, կոլեկտիվները։ Այսինքն միակ հեռուստատեսությունն ամբողջ դեմքը երևում էր երաժշտական խմբագրության, որի մեջ մտնում էին այդքան կոլեկտիվներ, մեկը մեկից բազմազան։
սիմֆոնիկ նվագախումբ, ակունք անսամբլ, կամերային երգչախումբ, արևիկ մանկական տասնյակից ավել խմբեր կար հեռուստարադիոպետքում, դրանք բոլորը պիտի ներկայանային հանդեսի ժամանակ։ Բոլորը ներկայանում էին։ Երբ անկախության շրջանը եկավ արդեն 90-ականներ, 2000-ականներ, այստեղ մի քիչ այս նոր տարվա հանդեսների ընդհանուր տրամաբանությունը իհարկե նույնն էր, երաժշտություն եւ հումոր եւ շնորհավորանքի խոսքեր, բայց մի քիչ փոփոխություններ եղան։ Այստեղ ես հիշում եմ 90-ականներին Արթուր Գրիգորյանի Երգի պետական թատրոնը անպայման պիտի մի շնորհավորանքի մի համար պատրաստել։ Արձագանք ստուդիան, որ համալիրում իրենց այդ մեծ խումբը ունեին, արձագանք խումբը, նրանք իրենց համարն էին պատրաստում։ Եկան նոր երգիչ երգչուհիներ, երիտասարդ սերունդ եղավ։ Իհարկե ավագ սերունդը բնականաբար էլի տարեմուտի հանդեսին մասնակցում էր, բայց նաև երիտասարդ երգիչ երգչուհիների նոր սերունդ եկավ։ Երգի պետական թատրոնով խոսքը գնում է Արթուր Գրիգորյանի, չէ՞։ Երգի թատրոնի մասին։ Ուզում եմ հիշեմ, որ ամենակարևոր բաներից մեկն էր, որ նոր տարվա հանդեսում նոր երգեր էին հնչում։ Այդ նոր երգերը մինչև օրս հնչում են։ Խոսքը գնում է օրինակ Տաթևիկ Հովհաննիսյան եւ Արթուր Գրիգորյան ձուն է գալիս։ Դա էլի մենք նկարել ենք տաղավարում, ճոճանակի վրա շատ գեղեցիկ։ Դա տաղավարում չէր, դա մենք նկարում էինք համալիրում։ Երկու տարբերակ կան նկարահանված, բայց նոր տարվա համար։ Իսկ առաջինը նկարվել է համալիրում, ես եմ նկարել ենք Արտյոմ Ղազանչյանի հետ օպերատոր, դա մնացել է մինչև օրս, որտեղ ժողովուրդը շատ սիրեց։ Ու կային տենց սիրված երգեր։ Մենք տարբեր տեղերել էինք նկարում, մենակ ասենք հեռուստա պավիլոնում չէր, տարբեր տեղեր։ Նայած, ինչ մոտեցում էր գնում այդ տարվա համար,
Համալիրը շատ էինք օգտագործում։ Համալիրը շատ ճոխ էր։ Օպերան, այդ վերևի լույսերով, իր այդ սյուներով շատ Համալիրի այն նախասրահում, հա։ Ես հիշում եմ Համալիրի նախասրահում 93-ի նոր տարին, որ նկարվում էր, շատ ցուրտ Սարսափելի, հա, արդեն այդ ցուրտ տարիները 92-ի աշունը շուտ վերջացավ ու ձմեռը ուղակի հարցակվեց, շատ ձյուն էր եւ դու չէիր այդ տարին նկարում Համալիրում Ռշտունին նկարեց։ Դա Ռշտունին։ Սա 93-ի նոր տարին էր, որ պիտի գար եւ դրսում այդ սառնամանիքին նույնիսկ ավելի տաք էր թվում, քան Համալիրի սրահում, որտեղ բայց գալիս էին գեղեցիկ հագած, թեթև հագած, մի համար նկարվում էին ու գնում էին ջերմության մեջ հիվանդ պարկելու։ Բայց շքեղ նոր բայց ինչի մեջ է նկարվել ու մարդիկ ոնց են փորձել ցույց տալ։ Երբեմն կադրում երևում որ գոլորշի էր դուրս գալիս, այո։ Տարեմուտի հանդեսը, քանի որ շատ կարևոր էր, այդ տվյալ տարվա տարեմուտի հանդեսի թիմը պիտի լինեին լավագույնները, եւ ռեժիսորները, եւ օպերատորները, եւ հնչյունային ռեժիսորները, ես խոսում սցենարիստի ու եւ նկարիչները։ Ես ուզում եմ մի քիչ հիշենք հիմա մեր եւ ռեժիսորներին, եւ օպերատորներին, մի քիչ անունները հիշենք։ Օպերատորներից ամենաշատը արելա Բորիսը Պետրոսյան։ Բորիսը Պետրոսյան, երկար տարիներ։ Երկար տարիներ, ու ինքը իր ձևը ուներ, ձեռագիր ուներ։ Լավագույն օպերատորներից մեկը։ Գագիկ Համբարձումյան, որը շատ է արել։ Արսեն Ասլանյան, ճիշտ է։ Արտյոմ Ղազանչյան, Գագիկ Սիմոնյան, Գագիկն էլ, հա, ճիշտ է, Գագիկ Սիմոնյանն էլ է շատ աշխատել։ Վանիկ Ավագյան, լավագույն օպերատորներից մեկը։ Ուրիշ խնդիր կար։ Մենք օպերատորական խումբը այդ 4-5 կամերա է։ Մնացած օպերատորներն էլ մեծ գործ են արել, բայց չեմ հիշում հիմա բոլորին, որ Տիգրանը Փենեսյան, այո, ափսոս մահացավ։ Առհասարակ լավ օպերատորական թիմ ունեին հեռուստատեսությունում եւ նրանք միշտ ներգրավում էին նոր տարվա հանդեսում։ Գլխավոր Վահագն Ղարիբյան։ Եվ աշխատում էին այդ գործը։ Էլի ավելի կարևոր մարդիկ տեխնիկական։ Իհարկե, որովհետեւ բացի մոնտաժից մենք նստում էինք, ոնց որ ասում են ռուսերենով, պուլտին։ Ուրիշ բառ կա պուլտին։ Վահանակ ենք ասում, բայց պուլտ մենք սովորենք պուլտ։ Հեռուստապուլտին, որը տալիս էր այն էֆեկտները ժամանակ, որը դու պետք է իմանայիր։ Տեխնիկական մասը ապահովում էր ամեն ինչ քո համար, լուսավորողները ապահովում են ամեն ինչ, որ դու ստանաս այն էֆեկտը, որը տալիս է այդ վահանը։ Ստանաս այն էֆեկտը նաև ինչ որ նկարիչը, որովհետև լավագույն նկարիչներն էին էլի աշխատում այդ մեր տարեմուտի հանդեսների վրա, ինչ որ էսքիզով արդեն ստացել են։ Փորձում եք դա ստանալ։ Հնարում էլ էին։ Դուք ո՞ր նկարիչների հետ ես աշխատել։ Ես Ռազմիկի հետ, Ռազմիկներ մեր տարիներին, Հակոբյան։ Գենան, Խալաթյան, տարբեր տարիների տարբեր նկարիչներ են, Արևիկներ Պետրոսյանն, Արևիկը հետո եկավ, բայց մեր ժամանակ հիմնականում Ռազմիկներ ու Գենան։ Դե հիմա ես չեմ հրահրում, որ 65 նկարիչի անուն տան, բայց տրամաբանությունն էր այդպես, իհարկե, բոլորի աշխատանքը կարևոր։ Պատրաստել եք շքեղ տոն հանդես, ես այսօր ոչ մեկին չեմ մոռացել, նվերներ նոր տարվա սպասում եմ ձեզ։ Դու նոր տարի,
մեզ նոր տարի պայպային խոսիվո ամենակարևոր մարդկանցից մեկը թիմի մեջ հնչյունային ռեժիսորն է։ Իհարկե, հատկապես երաժշտական Վարդան Պուցկուլյան, Ալեքսանդր Սիմոնյան, Լևոն Մնացականյան, Մեսրո Փաղլավունի հրաշալի հնչյունային ռեժիսորներ ունեինք։ Ինչն է հետաքրքիր, որ մենք այն ժամանակ բացի նրանից, որ նկարում էինք տաղավարում, մենք դուրսնել էինք նկարում ու իրանք բոլորը ունեին նագրա մագնիտոֆոն, ֆանտաստիկ, մենք անենց հնչյունային տաղավարներ ունեինք ու այդ սարքերը ամենալավն են եղել, մարդիկ ֆանտաստիկ ձայն են։ Եվ նենց հնչյունային էֆեկտ էինք ստանում, որ կարծես մի խոսք գրելի կուլտուրա ունեին ու ձեն բանը երաժշտությունը ոնց ստեղծեին, ձայնը ոնց իրար վրա միքսեին, ամեն ինչը շատ լավ գիտեին, մեծ վարպետներ։ Կհանդիպեք դուք մի օր կգտնեք իրար Բախտը քո քեզ է տալիս տարիներ մենության Ախ գայի որ քեզ տեսնեի գայի որ քեզ տանեի տունս պահեի տանս գլխին դնեի տանս թագը հանեի բերեի գլխի դնեի Սիրակամի, թող մազերը իմ հապուրի Սիրակամի, թող որ աչկերը կոխանդեն Կարող ես ձեր բերել դու բարձր պաշտոն Որ ծնորդները քո իրագործես Կարող են և հանել քեզ, կարող է ոչ Թե բախտը քո վրա չծիծաղի Բայց առանց քեզ էլ կյանքը կղեկավարվի Եվ ամեն ինչ կսկսվի նորից Մեր բաժանման մայից ես Սպասում էի որ դու կգաս Իմ հուշերում ապրում է Այս սերը որ է չկա Լևի լույս, ներ բրավի լույս, հույս, հույս Կյանքում մեր այս խավար Դարձել ենք և ծարար Լևի լույս, լևի լույս Որքան ենք սատևի Մեր ճամփան լևի Գիտեք ես ինչն եմ ուզում հիմա մի փոքր կենթանացնենք տարեմուտի հանդեսի ամենակարևոր պահը ժամը 12-ը ինչ պիտի լինի դե Նարաշ Լեփյանը պիտի իր շնորհավորանքի խոսքը ասեր հետո ժամացույցը հետո արդեն հրավառություն Հետո կամ այդ բանը կենաց երգը, որ Հենրի Ալավերդյանն էր կատարում իր ճոխ տեսքով այդ տարբեր տարիների տարիներին, այո, միշտ չէ, բայց հաճախ կամ Ջիվան Գասպարյանի Զուռնա Զուռնա դա արդեն բայց երկշախումբ էլ ա եղել գիտես չէ հրանտ ոնց որ հիշում եմ տենց բան միշտ շատ հաճախ միշտ Ջիվանն ա եղել Զուռնայով է բայց հետո արդեն 90-ականներին Արամ Խաչատրյան սկսեց լինել ժամը 12-ը Արամ Խաչատրյանի բայց մենք դուրսն էլ նկարում էինք դուրսն էլ ա նկարվել եւ երբեմն խառնում էին այսինքն տաղավարում վալսներ դրսում ուրախանում են եւ խառնում են եւ վալսը եւ դուրսն էլ էինք նկարում իրար հետ եւ մոնտաժով ստանում ենք լավ տրամադրություն են պահին երբ արդեն ժամը 12-ին պիտի բաժակ բարձրացնեն տներում Երևի երջանկության տարիներ
անձնականներին նաև այդ տարեմուտի հանդեսի ժամանակ ամեն տարի միշտ փորձել ենք որևէ կերպ անդրադառնալ մեր բանակին, զինվորներին եւ այդ տարվա ռեժիսորը ով էր որ լիներ մտածում էր թե ինչ ձևով բանակին անդրադառնա դրանք բանակում շնորհավորանքներ կարող էին զինվորները հրավիրվում պայման եւ դա փորձում էին միշտ անել ժամը 12-ին երբ որ արդեն հնչում էր այդ ուրախ երաժշտությունը դրանից հետո արդեն պիտի հիշեին մեր զինվորներին որոնք այդ պահին խրամատներում կանգնած են, սահմանի վրա կանգնած են եւ անպայման շնորհավորանքի խոսքեր լինում եւ անպայման տներում հիշում էին զինվորներին։ Երգում էր մարտիկի այդ համարն էին տալիս շատ հաճախ մարտիկի երգ։ Ամեն տարի ասում եմ ռեժիսորը տվյալ տարվա ռեժիսորը մի բան փորձում էր անել։ Սուրեն Ռշտունին մի տեսակ Հրաչը Քեշիշյան մի ուրիշ տեսակ ռեժիսորները, որոնք աշխատել են այդ տարիների վրա, եւ այդ խնդիրը կա եւ ցավոք հիմա էլ կա։ Թեման, որ մենք ընտրել ենք, շատ տարողունակ է, նյութը անսահման, բայց մեր հաղորդման տևողությունն է սահմանափակ, այնպես որ ստիպված ենք ընդհատել եւ ձեզ ասեմ շնորհակալություն, որ եղաք մեր հյուրասրահում եւ հիշողությունները կիսեցիք մեզ հետ եւ ավարտին կուզեի շնորհավորենք մեր հեռուստատեղողներին։ Ես անձամբ կուզեմ մեր ժողովրդին խաղաղություն մաղթել եւ յուրաքանչյուրիս մաղթել խաղաղություն։ Քնարիկ Մարատ ինչպես դու ասացիր, առաջի մաղթանքը պիտի լինի խաղաղություն, խաղաղություն հայոց աշխարհին, խաղաղություն ամենակարևոր գործոնն է եւ միևնույն ժամանակ քանի որ տարեմուտ է շնորհավորել բոլոր իմ ընկերներին, գործընկերներին այստեղ թե օվկիանոսից այն կողմ իմանալով հանդերձ որ հեռուստատեսության նվիրյալները այնպիսի մարդիկ են որ նվիրվում են մինչև վերջ եւ այն մարդիկ ովքեր գտնվում են մեզանից շատ հեռու մինչ այս պահը նվիրված են այս գործին հուսամ որ մի օր երևի թե բոլորով կհանդիպենք մեր հարազատ, մեր սիրելի հանրային հեռուստաընկերությունում։ Շնորհավոր բոլորի նոր տարին։ Բարդ դու ամեն ինչ ասեց քնարիկը, իհարկե խաղաղություն եւ ամենակարևոր բանը իմ համար որ նոր սերունդը մայր հեռուստատեսությունից ստանա այն ինչ որ իրան պետքա դաստիարակվի, այս տարվա մեջ ուրիշ մոտեցումներ լինեն որ սերունդը հասկանա, որ ինքը ապրում է մի երկրում, որը ունի լավ հեռուստատեսություն, ունի ապագա, ունի ամենակարևոր բանը այն, ինչ որ դարձնում է իրան մասնագետ ամեն ինչի մեջ։ Եվ իհարկե քնարիկի ասածով կուզենամ շնորհավորեմ իմ բոլոր ընկերներին, ով կան մնացել են հեռուստատեսության մեջ, ով չեն մնացել, բայց սիրով հիշում են հեռուստատեսությունը, որովհետև հեռուստատեսությունը դա հիվանդություն է։ Ու նոր տարին դա մի օր է, որ դու հիշում ես բոլորիդ, եւ գնացողին, եւ մնացողին։ Դա Աստված մենք կարողանանք մի օր այդ ոնց որ ասած հիներով, ոնց որ հիմա մենք հին ենք ու կան շատ նորերը, բայց կարծում եմ որ հիները կարան մի հատ ահավոր հետարքիր ծրագիր ստեղծեն, որը կդառնա հեռուստատեսության լակմուսը, որը ստուգում են ոնց է պետք անել հեռուստացրագիր։ Հրանտ Քնարիկ մի անգամ շնորհակալություն, որ եղաք մեր արխիվի հյուրասրահում, շնորհակալություն եւ մեր հեռուստատեղողներին մի անգամ էլ ասեմ շնորհավոր նոր տարի, մեր ժողովրդին, բոլորիս եւ մեր զավակներին խաղաղություն։ Ստեսություն, կտեսնենք։
Thank you.